Մարտի 28-ի լրաոսն է ամփոփում երկիրն այսօր բարի երեկո։ Բաքուն Մոսկվային մեղադրել է ստի մեջ ու հերքել տարածած լուրը, բանն այն է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, որ ադրբեջանցիները դուրս են եկել փարուխից, իսկ Բաքուն հակառակներ պնդել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ցավում է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության 2022 թվականի մարտի 27-ի հայտարարության մեջ արտացոլված կետերը չեն համապատասխանում իրականությանը, կարդում ենք Թշնամի երկրի տարածած հաղորդագրությունը։ Այլ մանրամասներ ներկայացնում է Զարուհի Սահակյանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հրապարակել է երկու քարտեզ, վերցված Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կայքերից, որոնցով արձանագրել է, որ շարունակվում է ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ 2022 թվականի մարտի 24-ի իրադարձությունները նկարագրող քարտեզում հստակ երևում է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում ադրբեջանական հենակետեր չկան։ 2022 թվականի մարտի 28-ի առավոտյան 9-ի իրադրություն արտահայտող քարտեզում երևում է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում տեղակայված են ադրբեջանական հենակետեր։ Ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը կոնկրետ միջոցներ կձեռնարկի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը խաղաղապահների պատասխանատվության գոտի դադարեցնելու և ադրբեջանի զինված ուժերը դուրս բերելու համար։ Կարևոր ենք համարում, որ ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման այս ողջ ընթացքում խաղաղապահ զորախմբի գործողությունների պատշաճ քննություն տեղի ունենա և տրվեն մի շարք հարցերի պատասխաններ։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնել է, որ մարտի 27-ի երեկոյան և այսօր ժամը 12-ի դրությամբ օպերատիվ մարտական իրադրությունը շփման գծի ամբողջ երկայնքով հարաբերական կայուն է, հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել։ Ասկերանի շրջանի փարող գյուղն այժմ գտնվում է Արցախում տեղակայված ռուս խաղաղապահ զորակազմի վերահսկողության գոտում։ Ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ քարագլխի մի հատվածում ամրացված դիրքերում։ Աշխատանքները ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ ադրբեջանական կողմի ելման դիրքեր վերադառնալու շուրջ շարունակվում են։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերքել է հետքաշման մասին Ռուսաստանի տեղեկությունը։ Նրանք շարունակում են մնալ փարուխ գյուղի և մոտակա բարձունքների դիրքերում։ Թշնամական երկրի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկատվությունը, թե ադրբեջանական կողմը խախտել է հրադադարի ռեժիմը և ադրբեջանցի զինվորականները վիրավորվել են, չեն համապատասխանում իրականությանը։ Հիշեցնենք նաև, որ Ռուսաստանի պաշտպանության գերատեսչությունը հայտարարել էր, որ ադրբեջանական զինուժը երկու անգամ խախտել է հրադադարի ռեժիմը Ղարաբաղում, 4 մարդ վիրավորվել է։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից Ասկերանի շրջանում արձանագրվել է հրադադարի ռեժիմի 2 խախտում, փոխհրաձգության հետևանքով 2 կողմից վիրավորվել է 2 մարդ, ընդհանուր 4 վիրավոր։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարության և կողմերի ներկայացուցիչների միջև փոխհրաձգության արդյունքում իրավիճակը կայունացել է, նշված էր նախարարության կայքում։ Գերատեսչությունից նշել էին նաև, որ բանակցությունների արդյունքում ադրբեջանական կողմը իրականացրել է իր ստորաբաժանումը ժանումների դուրսբերումը փարուխ բնակավայրի տարածքից։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունն իր հայտարարությամբ անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում Ռուսաստանի նախագահ, Ռուսաստանի զինված ուժերի գերագույն հրամանատար Վլադիմիր Պուտինի կողմից փետրվարի 22-ին ստորագրած դաշնակցային հռչակագրի նկատմամբ։ Շահարկումները, թե ադրբեջանի ագրեսիանի իբրև Արցախի հետ պայմանավորվածության արդյունք է, նպատակ ունի պարակտել մեզ։ Անվտանգության խորհրդի նիստում ասել է Արցախի նախագահը։ Արայիկ Հարությունյանը նշել է, որ անվտանգության խորհրդի նախորդ նիստի ժամանակ որոշումներ են կայացվել, այդ թվում կոչով և խնդրանքով դիմելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին ջանքեր գործադրելու Արցախում տեղակայված խաղաղապահ զորախմբի միջոցով հակառակորդի ելման դիրքեր վերադառնալու և խաղաղություն ապահովելու համար։ Այս առումով շատ ողջունելի է մարտի 26-ի Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության և արտաքին գործերի նախարարության արձագանքը, ասել է Հարությունյանն ու շեշտել, որ պայմանավորվածությունը մեկն է, երակողմ հայտարարության կետերի կատարումը որևէ այլ պայմանավորվածություն չի կարող լինել։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Ինչ իրավիճակ է այս պահին Արցախում, իմ գործընկերուհի Անահիտ Հովանեսյանը մեկնաբանություն է ստացել այս պահին Արցախում գտնվող «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանից։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի գլխավոր խնդիրը ոչ թե եղել է փարուխ գյուղի նկատմամբ վերահսկողության հաստատելը, այլ փարուխի միջոցով քարագլխի տարբեր ուղղություններով առաջանալը։ Այսօր էլ ցավալիորեն ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ քարագլխում և նաև որոշակի դիրքավորման և բարենպաստ հատվածներ դուրս գալու խնդիրներ են փորձում լուծել։ Եթե գնահատենք առաջին օրվա գործողությունները և դրան, այսպես ասեմ, դրան
Ի պատասխան հայկական կողմի պաշտպանության բանակի գործողությունների համատեքստում, ապա հնարավոր եղել է ադրբեջանական ստորաբաժանումների առաջխաղացումը տարբեր հատվածներում կասեցնել, սակայն այս պարագայում էլ ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ այն հատվածներում, որոնք նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության սահմանված ձևով պետք է գտնվեին հայկական վերահսկողության տակ, այսինքն փաստացի ադրբեջանական, այսպես ասեմ, ագրեսիան շարունակվում է։ Երևանում է ԵԱԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևը։ Նրան ընդունել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Հանդիպման ընդգծվել ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների մարտի 23-ի ելման դիրքեր վերադարձի անհրաժեշտությունը։ Անդրադարձ է կատարվել Արցախում հումանիտար ճգնաժամ ստեղծելու, քաղաքացիական բնակչությանը թիրախավորելու և էթնիկ զտման ուղված ադրբեջանական կողմի այլ գործողությունների։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է հայկական կողմի դիրքորոշումը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում խաղաղության պայմանագրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Վերահաստատվել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության լիարժեք աշխատանքների կարևորությունը։ Նշեմ նաև, որ Միրզոյանը ընդունել է նաև Հայաստանում Ռուսաստանի դեսպան Գեյկո Պիրկինին, նրանք քննարկել են Փարոխ գյուղի հատվածում մարտի 24-ին մեկնարկած ադրբեջանական զինված ուժերի ներխուժման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Որպեսզի պատերազմի ժամանակ թշնամին չազդի սեփական ժողովրդի հոգեբանության վրա, ըստ փորձագետների, երկրի ղեկավարությունը պետք է նախապես ու երկարաժամկետ ծրագիր մշակի։ Իմ գործընկերուհի Անի Նահապետյանը պատմում է, թե տեղեկատվական ինչ պատերազմի միջով է անցել հայ ժողովուրդը 44 օրյա պատերազմի ընթացքում և ինչ քայլեր պետք է ձեռնարկեր իշխանությունը։ 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքում պաշտոնական տեղեկատվությունը հաղթելու տրամաբանությամբ էր տրամադրվում։ Ու մենք կերտում ենք մեր պատմությունը, մեր նոր էպոսը, մեր նոր հերոսամարտը, մեր նոր սարդարապատը։ Մեր զորքերը շարունակում են վստահաբար հաղթանակներ տանել տարբեր ռազմաճակատներում։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննականն է։ Հոգեբանական տեղեկատվական պատերազմը տարվում է եւ ապա տեղեկատվություն եւ հավաստի լուրեր տարածելով։ Իրական լուրերի միջոցով էլ հնարավոր է քարոզել, բարձրացնել ազգային ինքնագիտակցությունը, հպարտության զգացում սերմանել առանց ստելու։ Մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանի համոզմամբ տեղեկատվական պատերազմում հաջողելու համար պետք է պաշտպանության նախարարությունը ունենա երկարաժամկետ մշակված ռազմավարություն։ Դու կարող ես ունենալ սցենար, որտեղ Facebook-ը պետք է անջատես։ Դու կարող ես ունենալ, որտեղ չպետք է անջատես, բայց դա պետք է մի հատ ընդհանուր մոտեցման մի փոքրիկ մասը լինի։ Մեզ մոտ տեսեք, TikTok-ը արգելապակեցին, հետո միացրեցին, երբ արգելապակեցին, երբ միացեցին, տենց էլ չհասկացանք երբ եւ նաեւ ինչու։ Ադրբեջանում օրինակ սոցցանցերը փակել էին, բայց Telegram-ը փակված չէր, ու Telegram-ը գիտեք դժվար է փակել, ինքը ունի ներսում շրջանցելու հնարավորություններ։ Ես ավելի քան համոզված եմ, որ 44-ը պատերազմի պարտությունը կազմակերպած բնույթ է կրել եւ առաջի հերթին նպատակ ունեցել հասարակության մոտ անջատելներ առաջացնելու։ Պատերազմի օրերին, երբ Ադրբեջանի կողմից որոշակի տարածքների գրավումը հայտնի էր դառնում հենց ադրբեջանական մեդիադաշտի կողմից տեսանյութերի միջոցով, անմիջապես հերքվում էր հայաստանյան աղբյուրների կողմից, կամ էլ տվյալ դիրքերից հայկական զորքերի դուրսբերումը Արծրուն Հովանեսյանի կողմից մեկնաբանվում էր որպես տակտիկական նահանջ։ Մենք այնտեղը, որտեղ ստիպված ենք լինում հաճախ մանևրել, նա անջելես նպատակահարմարության, մյուս տեղը գնալ առաջ, մի խոսքով։ ՊՆ-ն եւ գլոբալ երկիրը պետք է ունենա շատ հստակ մանրակրկիտ գրած պլան, թե որ աղբյուրներն են օգտագործվելու, որոնք չեն օգտագործվելու, ինչը կասեցվելու է, արգելվելու է, հա, օրինակ Հայաստանում տենց էլ հստակ արգելքներ չկային։ Պատերազմի վերջին օրերին, երբ իրավիճակը առաջնագծում վերահսկողությունից ամբողջությամբ դուրս էր եկել, Արծրուն Հովանեսյանը իր ամենօրյա ճեպազրույցների ընթացքում էկրաններին արդեն սկսել էր ցուցադրել օրորի կարմրող Արցախի քարտեզը։ Չեմ ասում ամբողջ ռազմական գաղտնիքների եւ ռազմական օպերացիաների մասին բացահայտ խոսք, գնալ դրա մասին չի խոսքը։ Զուտ այն հիմնական փաստերը, որը դու կարող ես, որ դու վստահ ես Պաշտոնին կարող է հրապարակել եւ դա անպայման կանի, դրա մասը դու ինքդ պետք է դա կանխարգել ես։ Հոկտեմբերի 6-ից սկսած Նիկոլ Փաշինյանը եւ Արայիկ Հարությունյանը հայտնում էին, որ Շուշին վտանգված է, որից հետո ակտիվացել էին Արծրուն Հովանեսյանի Facebook-յան գրառումները։ Հաղթելու ենք հեշթեգով Արծրուն Հովանեսյանը օրական մի քանի գրառմամբ վստահեցնում էր, որ իրավիճակը վերահսկվում է եւ Շուշին չի ընկնելու։
Շուշիի հարակից տարածքում ադրբեջանավարսկան ջոկատների ոչնչացման ռազմագործողությունը անվանում են Գյորբագյոր 2020. Կար միասնական շտաբ, կար շտաբի խոսնակ, կար ՊՆ խոսնակ, կային նախարարներ, վարչապետ եւ այլն, եւ բոլորը ինչ որ տեղեկատվություն էին տալիս, շատ դեպքերում իրարամերժ, իսկ մեկ-մեկ ոչ ոք ոչ մի տեղեկատվություն չէր տալիս։ Գեցե հայոց բանակը եւ գեցե հայ ժողովրդի հաղթանակը։ Արդեն Արցախի հանրապետության մամլոխոսնակ Վահրամ Պողոսյանի եւ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հայտարարություններից հետո թե Շուշին ընկել է, հաջորդեց Նիկոլ Փաշինյանի խառնաշփոթային վիճակը էլ ավելի սրող ֆեյսբուքյան գրառումը։ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Այն պահին, երբ ամբողջ երկիրը շունչը պահած տեղեկատվության էր սպասում, երբ ամբողջ համացանցը սպասում էր Արծրուն Հովանիսյանի կամ Շուշան Ստեփանյանի պաշտոնական արձագանքներին, պաշտպանության նախարարության ներկայացուցիչներն ընդհատակ էին անցել։ Ավելին լուր տարածվեց, որ պատերազմի մասին տեղեկատվության միակ կրող Արծրուն Հովանիսյանը գտնվում է Էրեբունի հիվանդանոցում։ Ժամեր անց Արծրուն Հովանիսյանը բանակին վստահելու կոչեր հնչեցնելով կրկին ակտիվանում է, որից հետո Նիկոլ Փաշինյանը հայտնում է կապիտուլացիոն փաստաթուղթ ստորագրելու մասին։ Ջոկատները տեղյակ չէին, ինչ է կատարվում ընդհանրապես, կամ էլ ստանում էին տեղեկությունը ինչ որ հիստերիկ բարեկամներից ու հակառակ ինչ որ էֆեկտեր էս ամենուն է, դա էլ շատ կարևոր։ Այնուամենայնիվ, պատերազմից 2 տարի անց էլ սահմանային հայտարարությունները մշակված մեխանիզմով եւ պատշաճ չեն փոխանցվում հանրությանը։ Անինա Հապետյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր։ Խոսենք այլ թեմաներից, Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանն ազատ է արձակվել։ Դատախազը պահանջել էր մեղավոր ճանաչել Արուշանյանին եւ դատապարտել ազատազրկման 9 տարի 6 ամիս ժամկետով։ Արուշ Արուշանյանի նկատմամբ պատիժը 6 ամիս 12 օր, ազատազրկումը պայմանականորեն չի կիրառվի, կնշանակվի փորձաշրջան։ Նիստերի դահլիճից դուրս գալուց հետո Արուշանյանը խոստովանել է, որ նման ելքի չէր սպասում։ Լուսին Ղազարյանն է մանրամասնում։ Կալանավայրից համայնքապետ ընտրված Արուշ Արուշանյանը դատարանի դահլիճից ազատ արձակվեց։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գնել Գասպարյանն այսօր մարտի 28-ին հրապարակեց Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի եւ մյուսների գործով վճիռը։ Ճանաչել եւ վերջակել Արուշ Գագիկի Արուշանյանի անմեղությունը քրեական օրենսգրքի 30-54 ցուցիչ 2-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, 35-54 ցուցիչ 2-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, քրեական օրենսգրքի 291-րդ հոդվածի 2-րդ մասով եւ քրեական օրենսգրքի 188-րդ հոդվածի 3-րդ մասի առաջիկ հետո նախատեսված ցանցակի կատարման մեջ եւ նրան արդարացնել առաջնելու ցանցակազմերի բացակայության հիմքով։ Արուշ Գագիկի Արուշանյանի մեղավոր ճանաչել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով եւ որպես պատիժ նշանակել քրեական ինքնակառավարման մարմիններում ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքը զրկել 5 տարի ժամկետով։ Նշենք, որ Հայաստան Դաշինքի օկտին քվյարկելու համար ընտրակաշարք տալու կասկածանքով գործի շրջանակներում հուլիսի 5-ին ձերբակալվել էր Գորիս համայնքի Քարահունջ բնակավայրի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանը։ Կալանավորումից օրեր անց գրավի դիմաց Լուսինե Ավետյանը ազատ էր արձակվել։ Նրա տված ցուցմունքի հիման վրա Արուշ Արուշանյանին մեղադրանք էր առաջադրվել քվյարկության գաղտնիությունը խախտելու ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու հատկանիշներով։ Թեև դատաքննության ընթացքում Լուսինե Ավետյանը հրաժարվել էր իր ցուցմունքից և պնդել, որ այն տվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկում հոգեբանորեն ճնշված վիճակում, Արուշ Արուշանյանի խափանման միջոցը չէր փոխվել։ Նա շարունակում էր մնալ Կալանավայրում։ Քարահունջ վարչական շրջանի ղեկավար Լուսինե Ավետյանը անմեղ ճանաչվեց և արդարացվեց։ Արուշ Արուշանյանի շահերի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը նկատում է. Ամբողջ նպատակը Արուշ Արուշանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու, նրան ազատազրկելու և առհասարակ այս գործով նման արդյունքի հասնելը ընդամենը ուներ մեկ նպատակ, որպեսզի Արուշ Արուշանյանը չկարողանա ղեկավարի իր ղեկավարած իր հարազատ այո համայնքը։ Քաղաքական իշխանության ամբողջ նպատակը Արուշ Արուշանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու, նրան ազատազրկելու և առհասարակ այս գործով նման արդյունքի հասնելը ընդամենը ուներ մեկ նպատակ, որպեսզի Արուշ Արուշանյանը չկարողանա ղեկավարել իր համայնքը։ Ամբողջ նպատակը դա էր, բոլորը գիտեն, որ Արուշ Արուշանյանը անմեղ է, բոլորը գիտեն, որ Արուշանյանը երբեք իր սկզբունքներին դեմ չէր գնա եւ որևէ տեսակի հանցանք չէր կատարել, եւ այսօր բոլորը նիստերի դահլիճում համոզվեցին, որ այն ընտրական հանցագործությունները, որոնք Արուշանյանին մեղսագրվել էին, ապօրինի են։ Ես առհասարակ երբեք չեմ ընդունում, որ ես քաղ բանտարկյալ եմ, որտեւ ես
իմ պայքարը քաղաքականության համար չի, որ ես ընդունեմ, որ քաղ բանտարկյալ եմ։ Մենք պայքարել ենք, պայքարում ենք եւ պայքարելու ենք անկախ ներսում դրսում մեր հայրենիքի համար, մեր հայրենիքի պաշտպանության համար, մեր այսօր թշնամու ներքին եւ արտաքին թշնամու կողմից օկուպացված տարածքները ազատագրելու համար եւ մեր պայքարը շարունակում ենք։ Քաղաքապետ էլ չլինեմ, էլի լիգալ քաղաքապետ եմ։ Այդ փաստը չի կարա։ Ոնց ինչ արել ենք, ոնց սարկել ենք, շնացել ենք, նույն սկզբունքով էլ գնալով, ոչ մի բան չի փոխվելու։ Արուշ Արուշանյանի պաշտպան Արմեն Մելքոնյանը շնորհակալ է դատավորին։ Ես հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ դատավորից, իր քաջության համար, իր տեսակի համար, ապրի իր հերը թող հպարտանա, որ իր նման տղա ունի։ Կբողոքարկի արդյոք Արուշ Արուշանյանի պաշտպանական կողմը վճռի տեղական մարմիններում պատասխանատու պաշտոն զբաղեցնելու արգելքի մասով դեռ չեն հայտնել։ Լուսին Ղազարյան, Երկիրն Այսօր։ Ըստ դատարանի որոշման Արուշ Արուշանյանը 5 տարով զրկված է տեղական ինքնակառավարման մարմիններում պաշտոն զբաղեցնելու իրավունքից։ Այս թեմայի շուրջ Facebook-յան ուղիղ եթերով խոսել է Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը։ Նախ պետք է ֆիքսենք մի հստակ հանգամանք։ Այդ դրույթը կամ այդպես ձևակերպենք պատիժը չի գործելու մինչև օրինական ուժի մեջ մտնելը դատական ակտի, իսկ այն օրինական ուժի մեջ է մտնում վերաքննիչ, վճռաբեկ ացանները սպառելուց հետո։ Հետևաբար վաղ է դեռ դրա մասին վերջնական կատեգորիաներով խոսել։ Բայց մյուս կողմից մի հետարքիր հանգամանք ասեմ, մասնագիտական հանրույթին էլ վստահ եմ հետարքիր կլինի։ Ինձ մոտ կա հետևյալ տպավորությունը, կարծիքը, հիմնավոր կասկած է, եկեք այս տերմինով ասեմ, որ նշված դրույթը որոշ պաշտոնների մասով, հատկապես ժողովրդի կողմից ընտրվող պաշտոնների մասով կիրառության սահմանադրականության խնդիր է ունենալու։ Թուրքիայի քաղաքացիները մեր երկրում 72 գույք են ձեռք բերել, իսկ ադրբեջանցիների 5 թվային այս պատկերը կադաստրի կոմիտեի ղեկավարն է ներկայացրել ու հորդորել չմտահոգվել։ Սուրեն Թոմասյանը բացատրել է Հայաստանում գույք ձեռք բերելու վերաբերյալ օրենսդրական կարգավորումներն այնպիսին են, որ մեր երկրում ոչ գյուղատնտեսական նշանակության անշարժ գույք կարող է ձեռք բերել ցանկացած պետության քաղաքացի։ Մեր երկրի առաջին ֆինանսիստը թիմի հետ հաշվարկներ է իրականացրել ու արդեն գիտեն, թե որ ոլորտն ինչ կան կտուժի ռուս-ուկրաինական հակամարտության։ Անահիտ Հովանեսյանն է մանրամասնում։ Ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ինչ ցնցումների կենթարկվի մեր տնտեսությունը։ Ֆինանսների նախարարությունը մոտավոր հաշվարկել է Ռուսաստանից ստացվող դրամական փոխանցումները կնվազեն մոտ 40%-ով։ 2020-21 թվականների ընթացքում դրանք մոտավորապես տարեկան 850 միլիոն դոլարի չափ, եթե միայն փոխանցումներն ենք դիտարկում դեպի նաս, ոչ թե զուտը արժեք են ունեցել։ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալն էլ կնվազի, բայց թե ինչ ազդեցություն սա կունենա տնտեսական ակտիվության ընդհանուր ցուցանիշի վրա, դեռ խուսափում է ասել ֆինանսների նախարարը։ Ոչ թե նրա համար, որ չունենք մենք այդպիսի գնահատականներ, այլ նրա համար, որովհետև մենք հարկաբջետային քաղաքականության տեսանկյունից դրա կոմպենսացման մեխանիզմները, որպես քաղաքականություն որոշել ենք եւ գնում ենք դրա իրականացման ճանապարհով։ Եթե հարկային եկամուտները նվազեն, ինչը ամենահավանական սցենարն են համարում գործադիրում, արտաքին պարտքը կավելացնեն։ ՀՆԱ-ի համեմատ նախատեսված 62%-ից էլ բարձր կլինի պարտքը, բայց ֆինանսների նախարարը հորդորում է չանհանգստանալ, ինքը սա լավագույն լուծումն է համարում։ Ես կարծում եմ, որ պետությունը, հանձինս պետության ղեկավարին նաև, չգիտեմ որքանով է լուրջ ընկալում այս ամենը, պետք է շատ հստակ ընդունենք, որ մենք պետական պարտքը չենք կարող անընդհատ ավելացնել։ Չենք պատրաստվում եւ չենք կարծում, որ պարտքը կարելի անկառավարելի ձեւով ավելացնել։ Պարտքը պետք է վերցնել, միայն երբ դրա անհրաժեշտությունը հստակ է և վերադարձման կարողություններն առկա են։ Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում մոտ 72 անշարժ գույք ունեն, ադրբեջանցիները մոտ 5, բայց վերջին շրջանում չէ, որ գնել են։ Այս պատկերը 2002 թվականից սկսած է ձևավորվել։ Կադաստրի կոմիտեի ղեկավարի համար հասկանալի չէ մարդկանց մտահոգությունը։ Մենք այստեղ որևէ խնդիր չենք տեսնում։ Խոշորացման դեմ բողոքի ցույցեր անող ծովագյուղցիների հետ չի հանդիպել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Գուցե որովհետեւ վեդիում էր Գարիկ Սարգսյանի քարոզարշավին, հարցնում են լրագրողները։ Վեդի գնալը կապ չունի ծովագյուղ չգնալու հետ։ Սանոսյանը աշխատանքային ժամի ավարտից հետո է վեդի գնացել, կադաստրի կոմիտեի ղեկավարն էլ իր արձակուրդի հաշվին։ Սա վարչական ռեսուրսի չարաշահում չեն համարում։ Գարիկ Սարգսյանի հետ մի քաղաքական թիմից են, պետք է չէ աջակցեին։ Եղել եմ
փոքր վեդի համայնքում, իմ բնակավայրում, իմ ծննդավայրում, այսպես ասված, եւ այնտեղ համապատասխանաբար աջակցել եմ, որպեսզի Գարիկ Սարգսյանը կարողանա հաղթանակ տոնել։ Դե լավ, ինչ վարչական ռեսուրս։ Հիմա ես մոտավորապես 8-ից 10-15 պակաս եմ եղել վեդիում։ Անահիտ Հովանեսյան, Արթուր Տոնոյան, Երկինն Այսօր։ Գազի դիմաց սահմանին ռուբլով վճարելը սպառողների սակագնի վրա առայժմ չի ազդի, այս մասին հայտնել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը։ Գարեգին Բաղրամյանի խոսքով Գազպրոմը գազի իրացման արդյունքում շուրջ 2 միլիարդ դրամ ավելի գումար է ստացել, որը սակագների վերահաշվարկի ժամանակ պակասեցվել է ընկերության սպասվող շահույթից։ Բաղրամյանը նաև պարզաբանել է, որ այս նույն տրամաբանությամբ կապույտ վառելիքի դիմաց վճարումը ռուսական ռուբլով հաշվարկելու դեպքում տարադրամի տատանումը դրական թե բացասական վերահաշվարկվելու է ու հաջորդ տարի սակագնի վերանայման ժամանակ հոգուտ ռուսական կամ հայկական կողմի ըստ իրավիճակի։ Այն մեթոդաբանությունը, որը քննարկվել է Գազպրոմի հետ եւ շուտով կընդունվի, նաեւ շահագրգիռ կողմերի հետ, նույնիսկ նախատեսում ենք ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովում քննարկել մեթոդաբանությունը, ինչպես եւ Հայաստանի էլեկտրական ցանցերի պարագայում։ Գազպրոմում նույնպես ուզում ենք դնել առաջիկա 10 տարիների համար որոշակի կայուն գնային քաղաքականություն, այսինքն արդյունքի վրա հիմնված քաղաքականություն, ֆիքսենք որոշակի կորուստներ եւ ծախսեր, իսկ որոշակի տարիներից հետո պետք է ունենան կոնկրետ արդյունքային ցուցանիշներ՝ կորուստի նվազեցում, ծախսերի կրճատում եւ այդ պարագայում, այդ մեթոդաբանության շրջանակներում նաեւ այն դրական եւ բացական գումարները, որոնք կառաջանան կուրսի տատանումից կամ իրացված գազի ծավալի տարբերությունից, դրանք բոլորը փոխհատուցվելու են կամ Գազպրոմին, կամ ակարակ, այսինքն եթե ավել է ստացել, կոնկրետ այս սակագների ժամանակ շուրջ 2 միլիարդ դրամ Գազպրոմի իրացման արդյունքում ավել գումար է ստացել, որը նվազեցվել է հաշվարկում սակագնից։ Պաշտպանության նախարարությունը հերքել է Թուրքիայում հերարցակվող ադրբեջանական Haber Global հեռուստաընկերության այն լուրը, թե իբր Հայաստանը Ռուսաստանին է փոխանցել 4-35 ինքնաթիռ ռոթաչուների հետ միասին Ուկրաինայի դեմ մարտական գործողությունների ընթացքում կիրառելու նպատակով։ Նշված տեղեկությունները բացարձակ սուտ են, Հայաստանի զինված ուժերի սպառազինության մեջ գտնվող բոլոր ինքնաթիռները անձնակազմով հանդերձ իրենց ստեղում են եւ կատարում են առաջադրված խնդիրները։ Իրականությունը չի համապատասխանում նաեւ նշված հրապարակման մեջ արվող եւ մեկ պնդում, ըստ որի Հայաստանը հանդիսանում է հիմնական ուղություններից մեկը, որով Սիրիայից վարձկաններ են տեղափոխվում Ուկրաինա Ռուսաստանի կողմից կռվելու համար, ասված է Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ լուրը հերքել էր նաև Ուկրաինայում Հայաստանի դեսպանատունը։ Կնոջը պաշտպանած Ուիլ Սմիթի հարվածն ու Օսկարը կինոմանների այս տարվա գլխավոր միջոցառման ընթացքում ու դրանից հետո շարունակում են քննարկել հենց այս թեման։ Այս տարի ամենաշատ Օսկար ստացել է Դյունան ֆիլմն, արժանացել է միանգամից 6 արձանիկի։ Իսկ ահա 12 անվանակարգում նոմինացված Շան իշխանությունը ֆիլմը ընդամենը 1 Օսկար է ստացել։ 94-րդ Օսկարի կարևոր դրվագներն է առանձնացրել Մարինե Մելքսեթյանը։ Սա թերևս միակ դրվագն է, որը կհիշվի Օսկարի 94-րդ մրցանակաբաշխությունից։ Կատակերգու դերասան Քրիս Ռոքը բեմում կատակել էր դերասան Ուիլ Սմիթի կնոջ սանրվածքի մասին։ Այն նրան հիշեցրել էր Զինվոր Ջեյնը ֆիլմը, որում Դեմի Մուրը սափրել էր գլուխը։ Ջեյդա Սմիթը նախկինում խոստովանել էր, որ մազաթափության հանգեցնող հիվանդություն ունի։ Ուիլ Սմիթը սկզբում կատակը ծիծաղով էր ընդունել, բայց ոչ նրա կինը։ Ուղիղ եթերում միլիոնավոր հեռուստադիտողների աչքի առաջ կնոջը պաշտպանելու համար Ուիլ Սմիթը բեմ է բարձրացել ու բռունցքով հարվածել Ռոքի դեմքին, հետո երկու անգամ հորդորել ապշահար կանգնած դերասանին փակել իր խոսքով կեղտոտ բերանը։ Թեև համացանցում դեռ քննարկում են իրական էր այս վիճաբանությունը, թե բեմադրված, տեղի ունեցածին շատերը միանշանակ արձագանքել են, ինչպես դերասանուհի Նիկոլ Քիդմանը։ Հիմա բուն մրցանակաբաշխությունից երեկոյի հերոսը իսկապես Ուիլ Սմիթն էր, նա հաղթել է լավագույն դերասան անվանակարգում Ռիչարդ Արքան ֆիլմում մարմնավորելով Թենիսի համաշխարհային աստղեր Սերենա և Ուիլնուս Ուիլյամսների հորը։ Սա Սմիթի Օսկարի առաջին արձանիկն էր, դերասանն էմոցիոնալ ելույթ է ունեցել, անգամ արտասվել, նաև ներողություն խնդրել ներկաներից Քրիս Ռոքի հետ դրվագի համար։ Արվեստը ընդօրինակում է կյանքը, ես նման եմ խելագար հորը, ինչպես ասում էին Ռիչարդ Ուիլյամսի մասին, բայց սերը ստիպում է խենթություններ անել։
Jessica Chastain, yes. Լավագույն դերասանուհի անվանակարգում հաղթել է Ջեսիկա Չեսթեյնը թեմի Ֆեյի աչքերը ֆիլմում կերտած դերի համար։ Լավագույն ֆիլմն այս տարի Կոդան է, պատմություն խուլծնողների լսող դստեր մասին։ Թրոյ Կոտսուրը առաջին խուլտխամար դերասանն է, որը հաղթել է երկրորդ պլանի լավագույն դերասան անվանակարգում։ Երկրորդ պլանի լավագույն դերասանուհին Արիանա Դեբոսն է Սթիվեն Սպիլբերգի West Side Story պատմությունը ֆիլմի համար։ 12 անվանակարգում ներկայացված շանիշխանությունը ֆիլմը ստացել է միայն մեկ արձանիկ, Ջեյն Կեմպիոնը հաղթել է լավագույն ռեժիսոր անվանակարգում։ Ի դեպ, երկրորդ տարին անընդ մեջ Օսկարի է արժանանում կին ռեժիսոր։ Այս տարի ամենաշատը Օսկարի է արժանացել Դյունա ֆիլմը, հաղթելով 6 անվանակարգում։ Լավագույն անիմացիոն ֆիլմը Էնկանտոն է։ Լավագույն սաունդթրեքը Բիլի Այլիշի «Մահանալու ժամանակը չէ» երգը գաղտնի գործակալ Ջեյմս Բոնդի մասին ֆիլմի համար։ Կինոմրցանակաբաշխության քաղաքական հատվածը, չնայած շրջանառվող լուրերին, նախկին դերասան Ուկրաինայի գործող նախագահ Վլադիմիր Զելենսկին երեկոյի ընթացքում ելույթով Dolby թատրոնի էկրաններին այդպես էլ չի հայտնվել։ Փոխարենը դահլիճում 30 վայրկյանով լռություն է հայտարարվել, Ուկրաինայում պատերազմի կապակցությամբ էկրաններին հայտնվել է Ուկրաինային աջակցելու կոչ։ Եվ մրցանակաբաշխության ավարտից հետո ուշադրության կենտրոնում նորից տարվա լավագույն դերասան Ուիլ Սմիթն է, այս անգամ հաղթանակը երկու պարով տոնելու համար։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։ Եվ վերջում վաղվա հոսանքազրկումների մասին էլ տեղեկացնում են Հայաստանի էլեկտրական ցանցերից։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 29-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու պատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Երևան քաղաքում ժամը 10:16-ը Նորք Մարաշ, Նորքի այգիներ թաղամաս 250-269 սեփական տներ, Նաերի հյուրանոց, Եվրոստան Ույուտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, Նաերի բիզնես տուրս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Նոր Նորքի 6-րդ զանգված Շոպրոնի փողոց 4 աշենք, Նոր Նորքի 7-րդ զանգված Կարախանյան փողոց 15 շենք և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ժամը 10:30-ից 16:30 Աբովյան փողոց 26, 26A, 26B շենքեր, Նալբանդյան փողոց 31, 33, 35 շենքեր, Սայատնովա պողոտա 21, 21A շենքեր, Պուշկինի փողոց 21, 21 կոտրակ 3 շենքեր, Այգեստան 9-րդ փողոց 69 շենք և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ժամը 11-ից 14-ը Ամարտիրոսյանին պատկանող ենթակայան, Տարոնցի փողոց 1 կոտրակ 1, 3 կոտրակ 2 շենքեր, Տարոնցի փողոց 1, 3, 5 հանրակացարաններ, Ներքին Շենգավիթ 9-րդ փողոցի սեփական տներ, Թադևոսյան փողոց 10, 13, 13 կոտրակ 1, 14, 15, 15 կոտրակ 1, 17, 17 կոտրակ 1, 19 շենքեր, Թադևոսյան նրբանցք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10 շենքեր, Բագրատունյաց պողոտա 38, 38 կոտորակ 1, 40, 40A, 40 կոտորակ 1, շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ժամը 11-ից 17-ը Դավիթ Անհաղթի փողոց 6, 6 կոտորակ 7, 6 կոտորակ 8 շենքեր, Ուլնեսի փողոց 56 կոտորակ 6 շենք և 15-ից 58 կոտորակ 17 սեփական տներ, Կոմիտասի պողոտա 33 շենք և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արարատյան առաջին և երկրորդ զանգվածներն ամբողջությամբ, Դավիթաշան թաղամաս 1, 4, 5 փողոցներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Մարկ Վարդի, Հովանիսյան փողոցների սեփական տներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, ժամը 14-ից 17-ը Բագրատունյաց պողոտա 34, 34A, 24, 26, 26 կոտորակ 1, 28, 30, 36, 36 կոտորակ 1 շենքեր, Բագրատունյաց պողոտա 4-րդ նրբանցքի 21, 38A շենքեր, Բագրատունյաց պողոտա 4-րդ նրբանցքի սեփական տներ, Արարատյան փողոց 2-րդ նրբանցքի սեփական տներ, Տարոնցի փողոցի սեփական տներ, Տարոնցի փողոցի 3 կոտորակ 1, 7, 7 կոտորակ 1, 7 կոտորակ 2, 7 կոտորակ 3 շենքեր, Ադևոսյան փողոց 12, 12 կոտորակ 1, 12 կոտորակ 2, 12 կոտորակ 3, 12 կոտորակ 5, 12 կոտորակ 6, 12 կոտրակ 7 շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Արմավիրի մարզում ժամը 11-ից 17-ը Ջրառատ գյուղը, ժամը 13-ից 16-ը Արագած գյուղը։ Արագածոտնի մարզում ժամը 11-ից 17-ը Դպրևանք, Արուջ, Շամիրամ, Կոշ, Ավան, Արագածոտոն, Լեռնարոտ, Ուջան, Վերին Սասունիկ, Նորեդեսիա և Նորամանոս գյուղերը։ Արարատի մարզում ժամը 10-ից 15-ը Արգավանդ գյուղը մասնակի, ժամը 10:30-ից 14:30 Արտաշատ քաղաքի Օգոստոսի 23-ի փողոցը մասնակի, ժամը 10:30-ից 16-ը Շահումյան գյուղի թիվ 7 ուղեկալը, Լանջազատ գյուղը մասնակի, ժամը 12-ից 14-ը Արարատ քաղաքի Շահումյան փողոցը մասնակի, Ոսկու կորզման ֆաբրիկայի բանավ
Հարավանը մասնակի, ժամը 13-ից 15-ը Գեղանիստ գյուղը մասնակի, Վայոցձորի մարզում ժամը 10-ից 16-ը Արին գյուղը մասնակի, Կոտայքի մարզում ժամը 10-ից 16:30 Եղվարդ համայնքը եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդները, Սաֆարյան փողոցը մասնակի, Սայեթ Նովա, Զագարյան, Գայի եւ Խանջյան փողոցները, ժամը 11-ից 16-ը Ջրվեժի ամառանոցները եւ Ջրվեժ գյուղը մասնակի, ժամը 11-ից 17-ը Գեղաշեն, Կոտայք գյուղերը մասնակի, Ծորախփիրի եւ Ջրվեժի ամառանոցները մասնակի, Նորհաճան համայնքը մասնակի, Նոր Արտամետ գյուղը մասնակի, Նոր Գեղի գյուղը մասնակի Հարակից ոչ բնակիչ բաժանորդների հետ միասին, Գոմեր, Շենքեր թաղամասերը, թիվ 1 եւ 3 պոմպակայանները, Նայերի ՉՇՇ բաց բարեգործական ընկերությունը, Յուքոմ եւ Viva MTS ընկերությունները, Գլոբուս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, Տնկարան թաղամաս, սեփականատերեր Ամարտիրոսյան, Օզեմ սահմանափակ պատասխանատվության ընկերություն, սեփականատերեր Գ Կարապետյան, Հ Խաչատրյան, Հ Ավաքյան, Essent Клубничная Поляна, K&G Group, BML Arzni սահմանափակ պատասխանատվության ընկերությունները, սեփականատեր Մ Վարդանյան, Arzni համաբուժարան, Տեխնիկում թաղամաս, դպրոց թաղամաս, սեփականատեր Թևոսյան, Մանկապարտեզ թաղամաս, Վարինթեր սահմանափակ պատասխանատվության ընկերություն, Նոր թաղամաս, Մուշ 95 Սերվիս սահմանափակ պատասխանատվության ընկերություններ, Պոմպակայան, Էլեն արտադրական կոոպերատիվ, Բրիլիանտ սահմանափակ պատասխանատվության ընկերություն, Բրիլիանտ BSMS Diamond Սահմանափակ պատասխանատվության ընկերություններ, Ջուլֆյան, Նոր Արտամետ թաղամասեր, Անհատ Ձեռներեց Կ Թևոսյան, Progress Agro Սահմանափակ պատասխանատվության ընկերություն, ժամը 13-ից 15-ը Արինջ գյուղը մասնակի, Լոռու մարզում ժամը 10-ից 16-ը Քարկոպ գյուղը, ժամը 11-ից 15-ը Տաշիր քաղաքի 5-ից 14-րդ թաղամասեր, Երևանյան, Էրեբունի, Պուշկինի, Աբովյան, Դեմիրճյան, Գագարինի, Նաիրի, Կրուպսկայա, Շիրազի, Գետափնյա, դպրոցականների, Լճափնյա, Օրդիոնիկիձեի, Արևային եւ Լատիշական փողոցներ, ժամը 11-ից 17-ը Օձուն, Դանուշավան, Արդվի, Ակորի, Կճաճկուտ, Ամոջ եւ Հագվի գյուղերը։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաեւ այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 եւ 08000180 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Այս լուրերով առանձնացավ մարտի 28-ը, առողջ եղեք։